Տերյան Մուսայելյան, Գորկի Մուսայելյան, Սայաթ Նովա Ռուստավելի։ Սրանք այն փողոցների անվանումներն են, որոնց խաչմերուկներն առաջինը արժանացան նոր լուսացույց ունենալու բախտին։ Լուսացույցների վիճակը, ինչպես տեսնում եք, մենք աստիճանաբար կարգավորում ենք։ Արդեն խաչմերուկներում տեղադրել ենք, ուրեմն, թվային լուսացույցներ։ Լուսացույցների տեղադրման աշխատանքը մինչ այսօր իրականացվում էր Գյումրու քաղաքապետարանի համապատասխան բաժնի կողմից, սակայն Ամանորի նախաշեմին կառավարությունը որոշեց ու հարմար գտավ, որ այսուհետ այս գործով պետք է զբաղվի ներքին գործերի նախարարությունը։ Թե ինչպես նոր կառույցը ձեռնամուխ կլինի այս գործընթացին, ցույց կտա ժամանակը։ Բնականաբար մենք պիտի կատարենք կառավարության որոշումը, ու պիտի խնդրենք, ուրեմն, ներքին գործերի նախարարությանը, որպեսզի այս նախաձեռնությունը, որով մենք սկսել էինք, լուսաֆորների փոփոխությունը, այսինքն, նոր ժամանակակից լուսաֆորներ տեղադրելը, ու կփորձենք խնդրել, որպեսզի իրենք շարունակեն մեր սկսած գործը։ Ու եթե շարունակեցին, լավ, եթե չշարունակեցին, ու բնականաբար մեր քաղաքի համար է սա։ Քաղաքապետարանը ոչ միայն պատրաստակամ է հարկ եղած դեպքում նորից շարունակելու լուսացույցների տեղադրման աշխատանքները, այլ ավելին, այս չորս լուսացույցների տեղադրումը կատարվել է հենց Գյումրու քաղաքապետի անձնական նախաձեռնությամբ։ Տեղադրված երեքը և չորրորդը, որը վաղը նույնպես կտեղադրենք, դա մեր, ուրեմն, որևէ մեկի միջոցների հաշվին չէ, քաղաքապետարանի հաշվին չէ, դա կատարվում է քաղաքապետի անձնական ֆինանսական միջոցների հաշվին։ Այս դրական տեղաշարժից ոգևորված են հատկապես քաղաքի վարորդները։ Խաբուսիկ, թարթող եռագույն լուսացույցներից մի քանիսն արդեն դարձել են թվային ու անտրտունջ, կարգավորում են փողոցային երթևեկությունը։ Պիտի ասեմ, որ մեր վարորդները և թե ազգաբնակչությունը շատ մեծ բանով են ընդունում, ուրեմն խնդավառությամբ ընդունեցին այդ մեր քայլը, ու քանի որ շատ պարզ, հստակ ձևով է կարգավորում տրանսպորտային միջոցների երթևեկությունը խաչմերուկներում։ Թվայինը ավելի հաճելի է, որովհետև կտեսնես ինչքան ժամանակ հետո կհասցնես անցնել, թե չէ։ Ու ավելի կարգ ու կանոն կա, էլի արդեն։ Նորմալ է։ Այնքան լավ որ մենք կտեսնենք ինչքան է մնացել, թվերին կնայենք, կարգ չենք խանգարի։ Շատ հաճելի է։ Դե մի հեշտ է արդեն։ Թե չէ կուկաս, չգիտես, մեր հեսա կարմիր տակ կգնես, բռնենք։ Իսկ հիմա արդեն գիտենք։ Շատ լավ է, թվայինով կարելի է աշխատել։ Ոգևորությունը վարորդներին նոր ճանապարհները կտորեմ լավ եղին։ Ուրիշ ոչինչ։ Սառցակալված ճանապարհները, ֆիգուրնի կատանի կխաղանք։ Ցայգ հեռուստաընկերություն, Ազդարար։